Ոստիկանության Զվարթնոց օդանավականի գծային բաժնի ծառայողներն իրացնելով ստացված օպերատիվ տվյալները նոյեմբերի 21-ին ժամը 15-ի սահմաններում հայտնաբերելու բերման են ենթարկել օտարերկրյա քաղաքացի 37-ամյա մի տղամարդու։ Նա 2018 թվականի փետրվարից Բելգիայի թագավորության Ինտերպոլի կողմից հետախուզվում էր ապորինի միգրացիայի կազմակերպման մեղադրանքով խափանման միջոցը կալանք։ Բերման ենթարկվածը տեղափոխվել է ձերբակալվածների պահման վայր։ Նրա հայտնաբերման տեղեկությունը փոխանցվել է Հայաստանում Ինտերպոլի ազգային կենտրոնական բյուրո։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։